Շնորհակալություն, Տիկին փոխոսնակ, հարգելի գործընկերներ, ես անթատ մտածում եմ, որ եթե նախագահի ինստիտուտը այս ձևով պետք է ներկայացվեց և գնալով տարբեր կարծիքներով, տարբեր օրենքներով, տարբեր վերլուծություններով հնարավորինս դերը իջեցվեր, միգուցե սահմանադրական փոփոխությունների ժամանակ չնախատեսեինք նախագահի ինստիտուտ, լիներ միայն վարչապետ և վարչապետն էլ ամեն բան որոշել, իմաստավորներ, այսինքն ինձ մոտ տպավորություն կա, որ սկսված է գործընթաց նախագահի ինստիտուտի համալիր նսեմացման վերաբերյալ և սրա շրջանակներում նաև այսօր նման մասին օրենքով ըստեղության նախագահից այս լիազորությունը վերցվում է, մինչդեռ սահմանադրությունը խոսում է միայն նախագահի մասին, միջնորդող մարմնի մասին խոսակցությունը այլ հոդվածում է, որը ըստ էության այնքան էլ որոշակի չէ, բայց կարող էր նաև լինել միջնորդող այլ մարմին։ Օրինակ, նույն քրեակատարողական հիմնարկներում, որտեղ դատապարտյալը կրում է իր պատիժը, խնդրագիրը կարող էր ներկայացնել, բոլոր փաստաթղթերը հավաքեին այնտեղ և ուղարկեին քրեակատարողական վարչությունից, ուղարկեին Հանրապետության նախագահի աշխատակազմ, որտեղ էլ նախագահը որոշեր, ներում է, թե չի ներում։ Մյուս հանգամանքը, ես կարծում եմ, անպայման հրամանագրերը պետք է լինեն հրապարակային։ Տարբեր երկրների փորձ է բերվում, որ որպեսզի չկաշկանդենք նախագահին այս լիազորությունների շրջանակներում, լավ կլինի չլինի հրապարակային, ես էլ ասում եմ, որ հանրային կարծիքը, հանրության տեղեկություն իմանալու իրավունքը այնքան բարձր է այս իմաստով, որ պետք է հանրությունը իմանա, թե Հանրապետության նախագահը ում է ներել, ում առաջարկությամբ է ներել և այդ անձը ինչ հանցագործություն կատարած է եղել և ինչ չափով է այն կրել իր պատիժը հիմա, ասենք 10 տարի դատապարտվել է ազատազրկման, մի տարի է նստե, երկու տարի է նստե, վնասը հատուցել է, ոչ նյութական վնասը հատուցել է, ինչ է արել ընդհանրապես, մենք պետք է իմանանք, որովհետև Հայաստանում մենք ունենք մի շատ վատ փորձ, որի մասին արդեն խոսեցի, որը տարատեսակ բամբասանքների, խոսակցությունների տեղիք է տալիս, հրապարակեք, խնդիր չկա, բոլորը տեսնեն, պաշտոնական տեղեկատվությունից լավ տեղեկատվություն չկա, պաշտոնապես ասեք, ով է ներվում, ինչի համար։ Ես պնդում եմ այդ առաջարկությունը, հարգելի փոխնախարար, որ անպայման հաշվի առնելով այդ երկրների փորձը, մենք նախատեսենք, որ մեզ մոտ լինի հրապարակային։ Ավելին ասեմ, մենք նախագահի ինստիտուտը նախատեսել ենք մեկ ժամկետով, 7 տարի անկուսակցական և նա որև է բանից կաշկանդված չպիտի լինի, խորհրդարանը ընտրեց նրան, վերջ, ներելա վախ ուներ, մտավախություն ուներ հանրային կարծիքից, թող չներեր, գաղտնի ներելու իմաստվորն է, այսինքն ինքը ապագայում ընտրության մասնակցելու, վերընտրվելու, ձայն հավաքելու, լավ իր մասին վերաբերմունք ձևավորելու խնդիր չունի, թող անկաշկանդ, որոշելա, որ ների, պրոբլեմ չկա, թողների, իրաբացարիք, իրավասությունա, թողների, բայց թող հանրությունը իմանա։ Ինչ վերաբերում է գործընկերներիս այն առաջարկին, որ նաև պետք է խնդրագիր չներկայացվի, նաև պետք է դատվածությունն էլ հանվի սրա հետ, ես համաձայն չեմ, խնդրագրի մասով ես կարծում եմ խնդրագիրը կարևոր է, որովհետև լուրջ հանգամանքներ կան, որ օրենքով նախատեսում որ պետք է այնտեղ դրանք քննարկման առարկա դառնան, ինչ վերաբերում է դատվածությանը հանելուն, ապա ես կարծում եմ սա էլ սխալ կլինի, որովհետև վերջին հաշվով քաղաքացին, որը դատվածություն ունի և թեկուզ ներվել է, և քաղաքացին, որը երբևէ դատվածություն չունի, նրանք պետք է տարբերվեն, ինչ նշանակում, այսինքն մարդ հանցագործություն կատարի, ինչ-որ մասով կրի պատիժը, կամ չկրի պատիժը, կամ ընդհանրապես ներվի, ու ասենք են քաղաքացին, որը որևէ հանցագործության մեջ երբևէ չի մեղադրվել, դատարանի կողմից օրինական դատավճիր չի արձակվել նա նկատմամբ, հա, նրանք իրարից չտարբերվեն, ոնց կլինի նման բան։ Շնորհակալություն։ Շնորհակալություն պարոն Մարուկյան, հաջորդ ելույթի համար ձայնը տրամադրվում է Գևոր Գորգիսյանին։ Շնորհակալություն, մի քիչ էլի սահմանադրության հոդվածին, որտեղ ասվում է, հստակ սևով սպիտակի վրա գրված է, նախագահը լուծում է ներում շնորհելու հարցը, հիմա այս ներկայացվող մեխանիզմում, ինչպես է դարում, ասենք վերջնական որոշումը, լուծում տալ նշանակում է որոշումը կայացնել, հա, պարզ օրինակի վերաբերեմ, ինչ-որ մեկը բռնաբարության համար դատված է, հիմա վարչապետը ինչ-ինչ հանգամանքներից ելնելով որոշում է, որ պետք է ներում շնորհվի, իր հայեցողությամբ կազմվում է խորհուրդ,
որոշում է, որ այո, կարելի է, որովհետև ենթադրենք, այս մարդը ընտրությունների ժամանակ մեզ լավ ձայն է բերել։ Կամ հակառակը, ներում չենք շնորհում թեև կա խնդրագիր, որովհետև ընտրությունների ժամանակ մեզ ձայն չի բերել։ Ու գնում է սա նախագահին։ Բայց նախագահը ապակուսակցական մարդ է, և չպետք է կուսակցական շահերով առաջնորդվի։ Եվ որոշվում է, չէ, չի կարելի, թեև վարչապետը իր ինչ-որ կուսակցական շահերից ելնելով, կամ $1,000,000 կաշարկ վերցնելով, որոշել է ներում շնորհել։ Նախագահը չի ուզում ներում շնորհել, հիմա պետք է դիմի սահմանդրական դատան։ Կարող եք ինձ ասել, սահմանդրական դատան ի՞նչն է վիճարկվելու։ Այդ մարդու բռնաբարելը կամ չբռնաբարելը, բռնաբարելը հակասում է սահմանդրությանը, թե ոչ։ Իսկ սահմանդրական դատարանը ինչը պիտի քնի, խնդրու առարկա, քննության առարկա ի՞նչն է լինելու, ի՞նչն է վիճարկվելու, ինչ-որ աննորմալ մոդել եք բերել ու ասում եք, չէ, նախագահը որոշում է։ Նախագահից փաստացի որոշում կայացնելու գործառույթը վերցվում է։ Պարոն Թովմասյան, դուք էլ հիմա ելույթ եք ունենում, կխնդրեմ դուք էլ մի հատ անդրադառնաք որպես սահմանդրության հեղինակ։ Ո՞նց եք վերաբերվում, որ ձեր գրած սահմանդրությունը հենց հիմա ոտնահարվում է։ Նախագահին տվել եք, չէ՞, լիազորություններ։ Հիմա ինչի՞ եք թույլ տալիս, որ օրենքով այդ լիազորությունները խլվի նախագահից։ Ինչ եք թույլ տալիս, որ հենց հիմա սահմանդրությունը խախտվի։ Երևի թե այսքանը, շնորհակալ եմ, հուսով եմ, գոնե դուք, ովքեր հասկանում են, որ սահմանդրությունը այսպես չի կարելի ոտնահարել, ինչ որ մի ձև կարձագանքեք, և գոնե դուք էլ կստիպեք, որ ինչ-որ բան փոխվի, այսպես չի կարելի ժողովուրդ։ Եկեք կամ մի անգամից, հա, ինչպես պարոն Մարոյանը ասաց, այդ ինստիտուտը հանենք նախագահի ու վերջ։ Ինչից եք վախենում։ Վախենում եք, որ նախագահը շատ լիազորություններ ունենալով մեծ քաղաքական կշիռ կձեռք բերի, և վաղը մյուս օր կարող է չոր հեղաշրջում անել, հա։ Ձեր հիմիկվա նախագահ վարչապետից ինչ-որ բաներ կխլի, սրանից եք վախենում, չեմ հասկանում։ Այսքան։ Շնորհակալություն, հարգելի գործընկերներ, ես Հակերջ Արտահերթ ելույթ իրավունքից օգտվեմ, չի հասցրել գրանցվել, այնուհետև ձայնը կտրամադրեմ պարոն Թովմասյանին, շնորհակալություն։